Ваրդես, Factor TV-ի եթերում դուք դիտում եք ապոլիտիկ հաղորդաշարը, որը ինչպես հիշում եք, արժեքների եւ հերանակարների մասին է։ Արդյոք մենք լավ գիտենք մեր սեփական մշակույթը, մեր դասական արվեստը։ Նույն Արամ Խաչատրյանին, որի 120-ամյակն ենք նշում, արդյոք նրա բոլոր ստեղծագործություններն են մեծ ցանոտ կամ շրջանառության մեջ են։ Էլ չեմ ասում կոմիտասի մասին կամ մեր հոգևոր երաժշտության մասին ինչտով մենք արհեստականորեն նեղացնում ենք մեր opatkeratsumnerը մեր Գանձերի մասին եւ դա խեղաթյուրում է մեր ընդհանուր մշակութային պատկերը։ Եվ այսօր իմ զրուցակիցն է երկիչ կոമ്പോզիտոր մշակութային եւ հասարակական գործիչ Վահան Արծրունին։ Պահան Արծունի ծնվել է 1965 թվականին Երևանում։ 1989 թվականին ավարտել է Երևանի Մխիթար Հերացու անվան Պետական Բժշկական Ինստիտուտը։ 2018-ից 20 թվականներին զբաղեցրել է Բժշկական Համալսարանի Հոգաբարձուների խորհրդի նախագահի պաշտոնը։ 1994-ին ավարտել է Կոմիտասի անվան Կոնսերվատորիան դասական երկեցողություն մասնագիտությամբ։ Ստեղծագործում է երաժշտության տարբեր ժանրերում։ Հեղինակել է երկու երկաշար Կոմիտասի եւ Ռազմիկ Դավոյանի բանաստեղծությունների հիման վրա ունի երկեր գրված սե 4 զայնասկավարակ։ Վահան Արծունյու Կոմիտասի բանաստեղծությունների հիման վրա գրված երկաշարը ներկայացվել է Հայաստանում, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Միջին Արևելքում եւ Եվրոպայի մի շարք երկրներում։ Հայտնի է Մեսրոպ Մաշտոցի շարականների, ինչպես նաեվ ասորական հոգեվոր երաժշտության իմշակումներով։ Կազմակերպել է Հայաստանյան եւ արտասահմանյան բազմաթիվ բարքեվերի։ Շնորհակալություն Վահանը՝ երաժշտության մասնակցելու համար։ Ես ուզում եմ սկսել հոգեվոր երաժշտությունից։ Ինչ է ձեր կարծիքով հոգևոր երաշտությունը, որ երաշտությունը կարելի է հոգևոր անվանել։ Ես ավելի լայն էսպես փորձեմ терմինով ճանաչել սակրալ երաշտություն, որովհետեւ էստեղ մի քանի բաղադրիչներ կան, որոնք որ լայնացնում եւ խորացնում են պատկերացումը։ Այսինքն երաշտական տեսակ, որը գալիս է տիսական էսպես համակարգից եւ որը հանդիսանում է հաւorthացման միջոց այսինքն վերին ատյանների գիտակցության, գաղափարախոսության եւ հասկացությունների հետ։ Այսինքն սա այն ճանապարհն է, որը ցույց է տալիս մեզ, ում կندرելով այդ երաշտությունը կամ հայտնվելով այդ դիտույթում, առընչվել վերացական կամ այսպես այլաբանական հասկացությունների հետ։ Դեր այդ բնորոշmapped Beethoven-ի սիմֆոնիաները հոգեվոր երաժշտ։ Այո, այո։ Բարսրաշխարիքի երաժշտությունը, ինչպես նաև աշխարիք եւ նույնիսկ فولկլորային որոշակի դրսևորումներ երաժշտան այդ բնույթը, այսինքն այդ խորությունը եւ այդ տեսակին մոտ մոտ են եւ կարող են դիտարկվել նաեւ որպես հոգեվոր երաժշտություն։ Ընդ պարտադիր չէ, որ դուք խոսեք կամ երգեք աստծո կամ կրոնի մասին հոգեվոր լինելու, սակրալ լինելու համար որ ու չէ՞ մենք փորձենք դիտարկել ազգային տեսակների մակարտակով, այսինքն օրինակ վերցնենք որպես օրինակ հնդական երաժշտությունը եւ այսինքն շաքցաները եւ հրագաները, որոնք որ այսինքն սակրալ երաժշտուն է, ըստ ըստեյության, չհասկանալով եւ այտենք տեքստային մեսեջ չկա, այսինքն երաժշտական ֆորմայի հետ ենք առնչվում, բայց արի ուտես որ այդ առնչությունը հաղորդում է այդ ներքին այսպես դիտակցումը եւ զգացողությունը որ դու գործունես ոչ թե զվարճանքի երաշցության հետ, ոչ թե առարկայական տեսակի հետ, այլ այս երաշցունը դուր է բացում դեպի ինչ որ կարողանած հաւթակցվել այդ դիրույթների հետ եւ ըստեղ գալիս է եւ ընդհանուր геоագրական դաստիրակցության խնդիրը եւ գիտելիքների պարունակությունը եւ པարս մարկային հետաքրքրությունը որևէ տեսակներով երաշտական կամ հետաքրքրությունը երաշցան պատմության նկատմամբ կոմիտասի բանաստեղծությունները հոգևոր են այնտեղ նույնպես չկա հա անպաճույճ առաջին հայացքից հա գործեր են բայց դա ցան հոգեոր արվեստ է եթե փորձենք բնութագրել ըստ թեմաների այդտեղ կա բնության գովերգ այդտեղ կա խոհ այդտեղ կա նույնիսկ դավամարտ եւ կին հարաբերությունների վերաբերվող այսինքն սիրային քնարերական տեսակի երաշտություն բայց եթե army line փորձենք դիտարկել եւ անցալ բանաստեղծական ֆորմայի այսինքն տեսակի այդ ցանկունից մենք ավելի ճիշտ կլինի այսինքն ես ինքս բնորոշվում եմ, սա ավելի շատ որպես իմպրեսիոնիստական երաշ պատկերային պատկերային բանաստեղծություն, որովհետեւ յուրաքանչյուր խոսքը կամ խոսքի դարձվածք կամ յուրաքանչյուր բանաստեղծություն ամիջապես ամ ստեղծում է որոշակի պատկեր։ Պատկեր, որը անշուշտ եւ գեղագիտական իմաստով եւ հոգեոր իմաստով շատ մոտ է, ասինքն այդ երկու հասկացությունները եւ այդ կապը դեր ունենում, կայանում է այդ կապը։ Այսինքն հոգեվոր բնույթը նույնիսկ թվացյալ աշխարհի, հա, թեմաներով գրված։ Ծաղիկի մասին բարձրացություն ասենք, հա։ Այո, այո։ Դա դա բացում է, հավանե՞ր եմ։ Այսինքն ես այդ խորությունը տեսնում եմ, ինքը բացում է ճանա։ Ամենակ ունի բարոստություն ճանապարհ, որը շատ հետաքրքիր է կարծես թե թվարկում է որ ճանապարը ինչ լայն հոգի ունի մարթու բույսի գազանի եւ թեւավորդը ունի բայց այստեղ մենք տեսնում ենք նայev ֆիլիսոփայական խորություն կարծես թե նախոսում է հա նա շատ առարկայական բաների մասին բայց մենք տեսնում ենք այստեղ էզոթերիկ տետրադան այսինքն յուրական ճյուրը իր թվարկածներից ունի իր հոգեոր նշանաբանությունը եւ հետեւաբար որոշակի տեղ է գราวում այսինքն էզոթերիկ կերածումների մեջ այդ բանաստեղծություններին մտնելու համար դրանք երկի վերացելու համար խնդրում եմ ինձ ճիշտ հասկանալ պետք է որոշակի խիզախություն duk երկար եմ պատրաստվում այդ մոմենտին ընդհանրապես չեմ պատրաստվում որովհետեւ իմ հետաքրությունը կոմիտասով անքես պետք է ասեմ իմ առաջին առնչությունները ընդհանրապես կոմիտասի հետ եղել են առնչությունները կոմիտաս բանաստեղծի հետ որովհետեւ 69 թվականին կհիշեք Լևոն Միրջանյանի հրատարակում՝ Լույս տեսավ Կոմիտասի բանաստեղծությունները 100-յակներ, 100-յակներ։ Ես 4 տարեկան եմ եւ այդ գրքու կկարդ։ Այսինքն միշտ աչքից առաջ ես խախում եմ, թերթում եմ, որ եթե շատ ետակիտ գրաֆիկական այդտեղ ուրեմն այսպես նկարազարդում կա եւ ፓստորին իմ առաջին առնչությունը Կոմիտասի հետ եղել է ոչ թե որպես Կոմիտասի երաժշտի հետ, այլ որպես баնաստեցի։ Չնայած բնականաբար չէի հասկանում, այն նշանակությունն չէի տալիս եւ այստեղ, ասեսին այդ պատնեշը, որ պետք է հաղթահարեի որպես համարձակ, այսպես ակտ եւ այն չկար։ Առաջին երկը ես գրել եմ 16 տարեկան հասակում, հենց ճանապարհ երկն է եղել եւ դա, ասեսին ինքնաբերաբար, ասեսին չկար նպատակ ստեղծել շարք ա չկա նպատակ ամբողջական ինչ որ տեսքի ^{*} վերել պարզապես դա իմ այսպես արձագանքներ երաշտական տեսքի ^{*} բերելու իմ տպավորությունըបាន ստեղծել։ Նույնը վերաբերում է Ռազմիկ Դավանյանի բանաստեղծության։ Հետևաբար այդ երկու շարքերը գրեթե միաժամանակ են սկսվել։ Որ արգելք հաղթահարելու խնդիր չի։ Չէ, չգիտեք, այսինքն ինքնաբերաբար ինչպես նպատակ չկար ստեղծելու, այնպես էլ այդ մտավախությունները եւ բաները չկային, որ ինչ-որ تابուներ կան, կողքից կարծիքներ կարող լինել։ Չէ, այսինքն

օգեվոր երկերը 11-րդ դարի դեգարտֆոն բինգեն։ ը եւ նա ոչ միայն երկեր էր եր գրում, նա իր տեսիլքներ էր գրել առնում, նա բրաշկությանը նվիրված գրքեր ուներ, այսինքն՝ նույնն է կարող ենք ասենք, ներսես շնորհալու կամ նարեկացու մասին։ Նրանք ի խոր ուրիշ խմորից են սարկած, ոչ մեր խմորից, հա դե նույնը կարող են կոմիտասի մասնայցը ասել։ Դե գիտեք իր վերջին հրապարակված հոդվածը, այնտեղս էլ ոչվում է բժշկության երիաշտությամբ։ Այսինքն, երբ որ դու այդ դաշտերն ես մտնում, եւ որպես ստեղծագործող, եւ որպես վերլուծող, այսինքն այդ բոլոր դռները բացվում են քո համար։ Ելքի ասեմ, որ միջնադարյան հայկական միջնադարում, գիտեք, մանդրագիրը դա հատուկ դիտելիք է, որը հասու էր միայն որոշակի բարձր դասի եկեղեցականներին, այսինքն ամեն մեկը չէր կարող գգնել շարականներ եւ ստեղծել երաշտական երաշցուն հոգեվոր։ Ինքը մտքում նույնն էր։ Այո, այո, սրանք փակ դիտույթներ էին եւ ընդհանրապես մեր, օրինակ, դիտելիքները խազերի մասին ինչու դա դաթարեցին եւ այլևս չհաղորդվեցին ծերների ընթացքում որովհետեւ վերջին գիտակը մանդրագրի վաղչանված 11-րդ դարում եւ փաստորեն իր դասի հոգեւորականին այլևս հնարություն չուներ հաղորդել այդ գիտելիքը եւ այդ բանալիները նույնը եվրոպականն դուք շատ լավ գիտեք որ միշարք կոմպոզիտորներ եւ միշարք ստեղծագործություններ հարզապես օրինակ Վատիկանի սեփականությունն էր Ալեգրիի Միզերերեն եւ կատարվում էր ընդամենը մեկ անգամ Սիքստինյան կապելայում տարին մեկ անգամ եւ ոչ բոլորը կարող էին ներկա լինեին այսինքն այդ ստեղծագործությունը գրված էր միայն եկեղեցականների համար այնեն ամենաբարձր դասի համար եկեղեցակաների եւ բնավ չէ ընդհանրդվում որ մեծ ուրեմն mass-ները կամ hot-ը քրիստոնյական պետք է ներկայ գտնվի եւ հնարություն ստանա առընչվելու կամ հաղորդվելու այդ հիերարխական տեսակների։ Դուք էլ եք այդպիսի էլիտար հիերարխիա գրում։ Չէ, այսինքն բնավ ոչ, որովհետեւ այնինչ դու հանդրանացնում ես, այլևս դու դրա տերը չես, նույնիսկ եթե դուք շատ լավ գիտեք, այսինքն նույնիսկ եթե այդ կոմպոզիտորը մտադրված է, որ սա գիտեք, բան բարձ ստեղծագործություն է բոլորի համար չէ, այն պահից, երբ որ այն կատարվում է, այլևս նա տերը չի, այսինքն այդ բնորոշումները եւ պատկերացումները մնում են կոմպոզիտորի մոտ եւ հանրայնացումը որպես այդպես էլ նաև թուիլետալի, այսինքն հասարակությանը նաև իր դրսևորում ունենան։ Այնպես որ որևէ մեկը չի կարող ասել, նաստեղծում է բարձրաշխարիք կամ այսպես հոգևոր կամ էլիտար երաշխություն։ Այսինքն սա չապանիշ ժամանակն է, անշուշտ, եւ այդ միջավայրը, որի մեջ է ստեղծվել է այդ ераշտությունը։ Այստեղ նորից պետք է մեջբերենք օրինակ բախի օրինակը, դուք գիտեք, որ 100-ից 20-130 տարվա ընթացքում գրեթե մոռացվել էր։ եր, Հետո եթե չլիներ Մենդելսոնի գյուտարարությունը, այսպես կարելի անվանել մարդկությունը, ընդհանենը այսպես ераշտան պատմության մեջ թերթելով դուք եք տեսնենք որ բախ այո եղել է Յոհանես Սեբաստիան Բախ, հրաշալի երկեհոնար եւ գավրիսինիստ եւ կոմպոզիտոր։ Բրեշկության մասին, հա, որովհետեւ այն այն ժամանակ միջնադարում եւ ըntուբ միջեւ կոմիտասը հոգեոր բուժումը եւ ֆիզիկական բուժումը համատեղվում էր, զուգորդվում էր եւ մեր ճարտարապետական ներողություն՝ ուղեղող։ Մենք ասում ենք՝ աղոտկներով Բուժել Մարտուն կամ չգիտեմ, նա цаռերին նայում է եւ բուժում է։ Հա հա հա, չի կարող պատահի։ Ինչ է դուք մտածում, որպե՞ս նայո բժիշկ դրա մասին։ Գիտեք, իմ ունկենացից մեկ արմենը, որ աշխատում է մատենադարանում, գիտեք, մատենադարանում կա բաժրիկ եւ նույնիսկ պատրաստվում են որոշակի դեղամիջոցներ, որոնք որ հենց մատենադարան մատենադարանի ճեմասարահում վաճառվում են արմենը որպիսի ճշգրիտ կերպով պատրաստի այդ դեղամիջոցները ձեռնադրվել է որպես սարկավակ, որպիսի աղոտխովանի եւ իրավունք ունենա աղոտխով պատրաստի այդ դեղերը։ Սա ամբողջ ամբողջական ցիսակարքի, այսպես, ընդհանրապես բժշկությունը, ինչպես նաեւ երաժշտությունը, սրանք սակրալ գիտելիքի այսպես բաղադրիչներ են և ամեն մեկը չի կարող նույնիսկ եթե հիպոկրատի երթումը դու կարդ Tax այն բաժինները որոնք որ երբեւիցե չեն ཐարք բանվել եւ չեն ապարտադրվել բժշկական համասարանում երթումը կարդալիս այսինքն այդ տեղ կան դրվակներ որոնք որ վերաբերվում են նրան թե դու ում կարող ես փոխանցել քո գիտելիքը բժշկության ոլորտում եւ հիպոկրատի երթման մեջ հստակ նշվում է որ դու կարող ես միայն քո որթուն փոխանցել կամ Եթե ճունես ворթի քո ուսանողին, որին դու կворթեցրես։ Այսինքն, այստեղ ոչ թե շատ լավ հասկանում եք փակ այսպես համակարգի ստեղծման, ստեղծման հիմքերն են այստեղ, այստեղ առաջին հերթին սակրալ գիտելիքը փոխանցելու այսպես ու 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 ռենիշներն էին հստակեցվում։ Եթե <schép> մենք ակтуаալացնենք, այսպես ասած, այս խոսակցությունը, հնարավոր է արդյոք մարդկանց բուժել, լայն իմաստով բուժել արվեստի երաշխության ու հոգեվոր արժեքների միջոցով։ Իհարկե կարելի է, է եւ այսպես նույնիսկ բժշկության մեջ կա նման ուղղություն հոգեթերապիայի ոլորտում կա արտերապիա, որի մասը կազմում երաշտական թերապիա բաժինը, այսինքն գիտականորեն ապացուցված է եւ հստակեցված նույնիսկ որ կոമ്പോզիտորի, որ ստեղծագործությունները ինչ ազդեցություն ունեն մարդու էմոցիոնալ վիճակի վրա եւ ինչ կարքի ներդաշնակումների կարելի է հասնել օրինակում կդրելով մոցարտի երաժշտությունը եւ օնակ կամ բախի երաժշտությունը եւ այսինքն սա լուրջ հետազոտությունների առարկա է եղել դերևս 10-նյակ տարիներ առաջ եւ արդեն ձևավորվել է որպես բուժման մեթոդ իսկ ընդհանուր առմամբ իհարկե գեղագիտական ցանկացած գեղագիտական падկերացում եւ մարդու կյանքում եւ հասարակության παραγայուն նույնպես ինքը զեվավորում է որոշակի պատկերացում հարմոնիայի մասին, այսինքն այդ նեդաշնակության մասին։ Եվ այդ նեդաշնակությունը որպես, այսինքն նեդաշնակության բնության հետ, նեդաշնակությունը արվեստի գործերի հետ, այսինքն միջավայրի հետ եւalն ստեղծում է որոշակի նաեւ ալգորիթմներսում, այսինքն նույն նեդաշնակությունը խաղաղվելու խահաղ, այսպես գալու այդ հոգեվիճակի վիճակին հասնելու ճանապարհը։ Ունիվերսալիզմի լավ օրինակ է Մեսրոպ Մաշտոցը, որը եւ Եխ, զինվոր էր, եւ քաղաքական գործիչ էր, եւ հոգեւորական էր, եւ ուսուցիչ էր եւ այլն։ Ա նրան անարդարնալը նույնպես ինչ որ շատ երկար պատմություն ուներ ձեր մոտ։ Դե իմ առաջին առնչությունները Մեսրոպ Մաշտոցի շարականների հետ, այսինքն առաջին հպումը այդ դիտույթի հետ եղավ դերևս բաշկական համասարուն մեջ սովորում եւ երկում էին նարեկ արական իեչախմբում, որը այսպես գախտնի իեչախում էր, եթե կարելի այդպես ասել, որ խորթային շրջանում մոտավորապես 20-30 տղամարդ հավաքվում են եւ այն ժամանակ Սիմոն Աչիգեզանը, գիտեք, ազգային հերոսը, երկրաբանը, նա ուրեմն երկրաբանության ինստիտուտու մակադեմիայի գիտությունների ուրեմն քանի որ դուրը ուներ այդ դահլիճի, կոնֆերենս դահլիճի նա բացում էր եւ մեկ երեք օր այն հավաքվում ենք այդտեղ եւ մկրտիչի մկրտչյան, որ երկիչ եւ խբավար հիմա Ֆրանսիայում է բնակվում ուրեմն մենք երկում ենք բացառապես հայկական հոկեվորի երաշխություն այսինքն այդ 6 տարիների ընթացքում ը զս երկեցի եւ կոմիտաս պատարակ եւ շարակնոց է գրեթե ամբողջովին եւ առաջին առնչությունները մաշտոցի հետ այնտեղ են ասեսին առաջին զարմանքը որ մաշտոցը նաեւ գրել է յերաշտություն սա որոշակի ասեսին տասնամյակներ անցան եւ երկրորդ անգամ անդրադարձ է եղավ մաշտոցյան թեմային երբ Ա, սկսեցինք ցայնագրությունների շարքը հասմի բագդասարյանի հետ Եջուհու եւ գաղափար կար ստեղծել ընդհանուր պատկեր այսինքն 5-րդ դարից սկսած ըստուպ միջև վերջին շարականը որ թվագրվում է 18-րդ 16-րդ դարերով եւ ստեղծել ընդ յուրական շուր դարաշրջանին հատուկ կամ խորտանշող շարական գրել եւ սկսեցինք բնականաբար մասշտոցից և կան գ առանք մասշտոցի վրա, այսինքն այդ 11 շարականը, որ մենք ծայնագրեցինք, հետո դարձան ինձ համար նյութ եւ հնարավորություն գործիքավորման համար։ Հորաբար գիտեք, սկզբից գործիքավորումն է արվում, հետո է կատարողը կատարում, ես սպարագայում հակառակն է։ Այսինքն մենք սկզբից ակապելա տարբերակ, մոնոդիան ծայնագրեցինք, իսկ հետո ես արդեն ստուդիայում ինքնուրույն սկսեցի այդ մոնոդիան ես ինքս անվանում եմ եսպես ես փորձեցի այս բազմաձայնության եւ ներդաշնակության ауրա ստեղծել չդիպչելով մոնոդիկ կառուցվածքին ես զարմացած իհն ասած որ եկեղեցին չդիմացավ չասեց էտի՞ն ի՞նչ է կանում ինչպե՞ս կարելի է բացել եւ այլ այդպիսի բան չեղավ այսինքն դուք շատ զգուշորեն եք հա հարգալից եք մոտեցել երևի տեքստին ը գիտեք ընդհանրապես այսինքն բնագրային տեքստին, այսինքն գրի առված տեքստին եւ չափերին եւ այսինքն որերո միջամտություն չի եղել, այսինքն ինքը կատարվել է բնական օկերպով, այսինքն ընդունված ձեռաչափերի եւ տեմպերի մեջ եւ իմ առնչությունը պայմանավորված էր միայն բազմանդայնության եւ նվագարանների կամ տեմպրերի, երաշխանական տեմպրերի ընտրության մեջ։ Եվ երբ որ ամբողջովին պատրաստվեց այդ աշխատանքը, բնականաբար մենք ներկայացրեցինք տարբեր ոլորտներում եւ ակադեմիական ոլորտներում եւ հոգեվոր նաեւ էսպեսատյաններում, շնորհանդեսներից մեկը եղավ Վեհարանում եւ նաեւ հետո դրան հետեւեց հանդիպում Վեհապար հայապետի հետ եւ մենք բավականին երկար զրուցում ենք այս անհրաժեշտությունների համար որովհետեւ գիտեք այդ շարականները կատարվում են ասինքն ապաշխարութեան շարականներն են որոնք որ հիմնականում մեծ պահքի ընդհացում են կատարվում ժամերգությունների ժամանակ ասինքն սա գախտնի թեմա չի եկեղեցականների համար բայց շատ հաճախ նույնիսկ ներկա լինելով ժամերգությունը դուք չգիտեք որ կատարվում է այս պահին մեծրոբ մասշտոցի շարականներ ասա միջոց է որովհիսի հանրությունը խորապես դիտակցի <coughs> <coughs> իդենտիֆիկացիա։ Այո, մերչ, վերջի, վերջո եւ այսինքն հասկանա ինչ արժեքների հետ նա ունի առնչություն։ Եվ ա, այդ բանալիով պետք է ասեմ, որ հատկապես 20-րդ դարի 2-րդ կեսին այդ մտածմամբ շատ եւ շատ երաժիշտներ են աշխատել։ Գիտեք, ես կմեջբերեմ այստեղ Պիտեր Գեբրելի համատեղ աշխատանքը Նուսրատ Ֆատեալի Խանի հետ, այսինքն այդտեղ Պակիստանյան սրբազան կամ սակրալ երաժշտության կատարումները՝ Իր և Պիտեր Գեբրելի, ասինքն ստադիոնների մակարդակով, եւ դա ներճագային ալիք բարձրացեց հետաքրքրության եվրոպայում սուֆիզմի նկատմամբ եւ այդ մշակույթի, որովհետեւ սուֆիզմի մասին լսել ենք, բայց երաժշտական այսպես բանազեւումների սուֆիական գրեթե ոչ ոք ծանոթ չէր։ Մենք խոսում ենք հին վալպետների մասին, բայց parza որ մեր ողջվածություն է դեպի այսօրվա հասարակությունն է, հա, եւ դուք սկսեցիք դրա մասին խոսել դեպի արժեքաբանական խնդիրները։ Ես կասեմ Մարտահրավերները, որոնց ավջով մենք կանգնած ենք։ Դե Նայք, ըը վերջերս բավականի ակտուալ դարձավ այդ թեման, երբ որ պոպ երաժիշներից մեկը բարձրացանից իր մտքերը կապված կոմիտասի հետ, այսինքն Բ... նշան էր, չէ՞, այսպես ասած, նշանակալից էր։ Սա սա իհարկե սա նշանային այսպես նշանային նշանակություն ունի, որովհետեւ այդ տղան չիմանալով եւ չհասկանալով ակտուալ դարձրեց շատ կարեւոր թեմա։ Այսինքն մեր մեր ասելով հասարակության վերաբերմունքը կոմիտասի աշխատանքի եւ ընդհանրապես կոմիտասի գործունեության եւ նշանակության հանդեպ։ Մենք տեսանք, որ կարող է նաեւ կոմիտասի կյանքի նվիրումը մեկնաբանվել շատ առարկայական տեսանկյունից, այսինքն մարդը մակրել է հայկական յերաշտությունը կիսատոներից, ինչի համար որպիսի Եվրոպայում լցնի <li> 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 եւրոպայում լցնի <li> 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 Այսինքն մեկ ականատեսը դարձանք առավել <li> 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 ը չէ որ խոսքը գնում է կոմիտասի մասին, բայց այդ աստիճան ուրեմն vulgarizmin որևէ մեկը երբևիցե չէր հասել իր մեկնաբանության մեջ։ Եվ մենք վերջապես լսեցինք յերաշտագետների արձագանքը այս պարագայում եւ մարդկանց, որոնք որ, որ մասնակիտական առումով առնչություններ ունեցել են եւ ունեն կոմիտասի է թե գիտնականների, թե կատարողների։ Այսինքն մենք պետք է շնորհակալ լինենք այդ յերիտասարձին, որովհետեւ նա պաստորեն առաջացրեց հասարակական դիսկուրս այս թեմայի նկատմամբ եւ բնականաբար այդ դիսկուրսը դուրս եկավ կոմիտասիան թեմայից ինքնին underline ված, որովհետեւ մենք հասկացանք, որ հասարակությունը իր առընչության ճ압ը սեփական մշակութային արժեքների հետ չի ճանաչում։ Դա պատահական երևույթ չեր, հետեւաբար չէ՞։ Սա ընդհանուր հատկապես 1930-ականների մեր զարգացման ըը ընդཐաշքի հետևանքն է ուհակի հետևանքն է երբ որ գիտեք հասարակական պահանջարկը բերเวծ առաջին պլան եւ սկսեցին մշակութային ընթաստները մեկնաբանվել պահանջարկ առաջարկ շուկայից էսպես շուկա ասինքն ըը եմ բիսի մի թես է եմ բիսի մի մտածում որը ընդհանրապես մշակույթի չի գործում երբևից է չի գործել եւ չի գործի Այս հարթաշարի ընդհանրապես շատ ենք խոսում, հասնում ենք դրան երեխաների, հա, պատանիների դաստիարակության մասին, դպրոցում։ Օրինակ որ դպրոցում, որտեղից պետք է երեխան իմանա նարեկացու կամ ներսես շնորհալու մասին, ո՞ր առարկայով։ Ըը գիտեք, ça ամենամեծ բացն է, որովհետև որևէ առարկա չկա, որը զբաղվեր ընդհանուր գեագիտական զարգացմամբ երեխաների։ Այսինքն այստեղ ոչ միայն պատմական դերակցություններ են, այստեղ նաև պետք է լինեն lessons, եթե մենք խոսում ենք երբ արվեստի մասի, նույն մանրանկարչության մասին, պետք է բացատրվի երեխաներին, պետք է լինեն ուսմնական ձեռնարկներ, որ երեխան այդ փորձառությունը ձեռք բերի, նաև ինքը փորձի այդ մանրանկարչությամբ զբաղվելով կամ նույնիսկ շաբլոնները ուրեմն գունազարդելով Ա, այսինքն այդ հպումը ինքը ոչ միայն պետք է լինի տեքստային կամ ընդհանեկ ուսուցիչը բավարացած եւ դա մොරածվեց գնաց ալ ինքը նաեւ առարկայական պետք է լինի ինչպես նաեւ երաշտության առարկան ինքը պետք է դառնա պրակտիկ այսինքն եթե մենք խոսում ենք նարեկացու մասին մենք պետք է գոնեն լսենք նարեկացու աղերը եթե խոսում ենք կոմիտասի մասին ունեք մենք, մենք պետք է տիրանանք այդ նյութին եւ կան դպրոցներ շատ լավ գիտեք որ բլեյան դպրոցում, դա արեկնազան դպրոցում, այսինքն ա, ինքը ղիրարական ուսումնական ձեռնարկի բնույթ է գրում այդ դիտելիքը։ Այսինքն պարտադրված երեխաները սովորում են այդ երկերը եւ այդ երկերը դառնում են ģեոգիտական պատկերացումների մի մաս։ Երբ որ դառվում է пассив տեսքով, այսինքն կա դիտելիք, որը համացանցում, կա կա դիտելիք, որը գրադարանում, կա կա, կա թագարան ինստիտուտ կոմիտասի կարող է այցելել էդ էքսպոզիցիայի ցանոթանալ։ Այսինքն այդ пассив տեսակները ը պրոպագանդա է, եթե կարելի կամ հանդրահրճակման։ Նրանք չեն աշխատում այլևս։ Այսինքն եթե մենք խոսում ենք պետական կարիքների մասին այս պարագայում, մենք պետք է հասկանանք, որ այդ ընդհանուր համակարգումը պետք է տեղի ունենա բոլոր մակարդակներով, այսինքն սկսած նախադրոցական այսպես փուլից ընդཐུព միջև բարձրատյանի ակադեմիական ինստիտուտներ։ Մենք ունենք այսպիսի բաժին, որը կոչվում է մեջբերում։ Ես ներկայացնում եմ մեջբերումը, և դուք այն կմեկնաբանեք։ Եվ մեր այսօրվա մեջբերումը 20-րդ դարի ռուս նշանավոր կոմպոզիտոր Իգոր Ստրավինսկիից է։ Երաշտությունը միակ բնագավառն է, որտեղ մարդն իրականացնում է ներքան։ Մարդու բնության անկատարությունն այնpisին է, որ նա դատապարտված է իր վրա զգալ ժամանակի հոսունությունը, անկալելով այնանցյալի եւ ներկայի կատեգորիաներով եւ ընդտունակ չլինելով զգալ իրականը, հետեւաբար կայուն է ներքան։ Եվ այսպես, եթե էլի ձեր հաշտակած հանդիքներին հիշենք, հա։ Ա երբ որ դու մեդիտացիայի մեջ ես, դու չպիտի հիշես անցյալը, եւ դու չպիտի երազես ապագայի մասին, դու պիտի կենտրոնանաս ներկայի, այսօրվա, այս պահի վրա։ Եվ երաժությունը Ստրավինսկու, հենց դա է, դա այդ հնարավորությունն է տալիս, համաձայն եք։ Իհարկե։ Իհարկե ընդհանրապես երաշցունը հատկապես ստեղծագործողի եւ կատարողի համար դա միջոցն է այդ կապը ստեղծելու ներկայի հետ որովհետեւ ի տարբերություն շատ եւ շատ արվեստի տեսակների երաշցունը շախքապած է ոչ թե տարածցան հետ այսինքն նա ոչ թե տարածող ճափական երևույթը այլ նա շախքապած է ժամանակի հետ Այսինքն դու կونکو կդրումեք, երաշտությունըն ավարտվում է եւ այլևս դու չեք առնչվում նրա հետ։ Այսինքն այս տեղում եւ այս պահին։ Ա եւ գիտեք այն հանգամանքը, որ երաշտությունը կապված է ժամանակի հետ, նաեւ բոլորիս պետք է զգաստացնի ինչ, ինչ արումով։ Այսինքն մենք չպետք է շատնենք մեր ժամանակը եւ կապենք այն երաշտական տեսակների հետ, որոնք որ օստայության ոչ բովանդակայինն ոչ էլ արժեքավոր։ Այսինքն մենք կործնում ենք մեր կյանքի ժամանակը, որը մենք կարող ենք օգտագործել նրա համար, որպիսի inheritության միջոցով, որ որոշակի inheritական տեսակների միջոցով հաստատենք մեր նախև առաջ կապը վերին ատյանների եւ վերին դիտակցության հետ եւ վերջի վերջը գանք ներդաշտմանը։ Դա, դա կարելի է բացատրել 5-10 տարեկան երեխային։ Այո, ինչպես parzapas հնարություն տալով նրան arrangementվելու այդ արգեկների հետ այսինքն լսելով իր հետ երաշտությունը փորձելով բացատրել տարբերությունը երաշտական տեսակների եւ դա միանշանակ գեզավորի որոշակի մոտեցում հետագայում մեր վերջին բաժինը հենց հետագայի մասին է մեր վերջին բաժինը կոչվում է հայացք ապագային Գիտեք թե ինչի մասին եմ ես េរազում։ Ես េរազում եմ այն պահի մասին, երբ այսպիսի խոսակցությունները, նույնքան հետաքրքիր կլինեն, նույնքան շատ դիտումներ կունենան մեր հանդրության մեջ, որքան առորյա քաղաքական կամ մերձ քաղաքական բամբասանքներ եւ մնասածները։ Կլինի այդպես իրականը, ես խոսում եմ ոչ։ Որովհետեւ եթե փորձենք դիտարկենք հասարայն ընդհացները, մենք կտեսնենք, որ զանգվածային եւ massային մշակույթը, այսինքն ը մշակութային տեսակները, որոնք որ ըստեղյալ ժամանցային բնույթ են գրում։ Այսինքն սրանք gerysh խող են եւ սրանք այն տեսակներն են, որոնք որ յենթակա են կապիտալիզացիային։ Այսինքն այդ տեսակները հանրահարճակելով դուք նաեւ հստակ եկամուտներ եք ստանում եւ դու գիտեք փոփ-երաշցության ընթալու ի գործունեությունը ինչպիսին են համաշխարային մակարդակով Կդ սրան զուգահեռ եւ սրան հակառակ գույցունի որոշակի գործընթաց, որը ես բնընդագրում եմ որպես նման դիրույթների, բողանդակային առաջին հերթին դիրույթների եւ հոգեոր դիրույթների էլիտարիզացիա Եթե փորձենք դուք շատ լավ գիտեք inherit-ը, եթե e փորձենք դիտարկել ամբողջ inheritance-ի պատմությունը, մենք կտեսնենք, որ inheritance-ը, հատկապես բացྲաշխարիկ եւ ոգեավոր inheritance-ը, ինքը շատ փոքր նեղ խավի, այսպես բաներ։ Այսինքն նա դրա անրաժեշտությունը դիտարկում էր շատ քիչ քանակի կողմից նա հովանավորվում էր շատ քիչ խանակի կողմից եւ ստեղծում էր բնավ նրա համար չէ ստեղծվում որովհետեւի հասարակության geogitakan opatkeratsunerə շատ քիչ կամ դաստյարակել։ Մենք հիմա ունենք այդ հնարավորությունը առաջվելու այդ տեսակների հետ եւ մենք հիմա պետք է օգտվենք այդ հնարավորությունից։ Բայց պետք է անպայման նշենք, որ ցածու սրտի հասարակության լայն զանգվածները նախտրում են այլ տեսակներ, երաշտական այլ նյութով են հագեցնում իրենց քաղցա հոգևոր եւ բնականաբար զուրկ են այն հարստացման միջոցներից եւ հնարավորություններից, որոնք որ կմոտեցնեին նրանց այդ էլիտար դաշտերին։ Շնորհակալություն հետաքրսրության համար։ Ես եմ շնորհակալ։ Տիեզերի վալեկամներ ես հիշեցնեմ որ ես զրուցում եի երկիչ եւ կոմպոզիտոր Վահան Արծրունով